Լեռնային Ղարաբաղի առաջընթացում զարգացումը կարևոր է Սփյուռքում ապրող յուրաքանչյուր հայի համար։ Անցած 3 տարիների ընթացքում այդ նպատակով իրականացվել են տարբեր ծրագրեր։ Լոս Անջելեսում գործող Արցախի զարգացման աշխատանքային խումբը տնտեսական, մշակութային և սոցիալական բնույթի ծրագրերի միջոցով փորձում է աջակցել Լեռնային Ղարաբաղի զարգացմանը։ Հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի ունեցած հարուստ մշակութային ավանդույթները, այսօր առանձնակի կարևորվում է Արցախում մշակութային կենտրոնի հիմնումը։ Աշխատանքներն այդ ուղղությամբ արդեն սկսված են ծրագրերի ընդգրկված մասնագետները ուսումնասիրել ու պարզել են մշակութային կենտրոնի առաջնահերթությունները ու այժմ հստակ ծրագրերի միջոցով ցանկանում են կարևոր նպատակը իրականություն դարձնել։ Մոտավորապես մի քանի ամիս թեր աշխատանք պետք է դանի, որպեսի feasibility study են տիվեր հաշիվներ եւ ճիշտ կենտրոնը ուր պիտի լինի Արցախի մեջ։ Եվ անգից վերջը պիտի նայենք, թե ինչպես պիտի գրնանք ասիկա մեկ աստիճան բարձր դանիլ և սկսինք տրամական և հաստատ սևերով ուրիշ պայմանները նայիլ և բոլոր կորձը մեգեն ստուկել և վավերացնել և աս մշակութային գետրոնը մեջտեղ բերել։ Ավելի քան 70 արվեստագետներ իրենց արվեստի գործերը մեկ հարկի տակ ներկայացնելով նպատակ ունեն օժանդակել մշակութային կենտրոնի հիմնման կարևոր նախաձեռնությանը։ Դրամահավաքցության հանդեսի ընթացքում ներկայացված էին հայկական մշակույթի լավագույն նմուշները, արվեստի գործեր, որոնք իրենք իրենցով պատմում էին հայոց պատմությունը։ Այս գիշեր ունենք զանազան արտիստներ, զանազան նկարիչներ, որ եկած են իրենց աշխատանքը ամեն դրած են աս բադերում վրա։ Մոտավորապես 60-70 հատ գդորներ ունենք, աշխատանքներ ունենք։ Արմենիա Միրիա, Ռոբերտ Խաչատրյան, Armenia Ռուսական Ընկերություն, Միացյալ Նահանգներ։